Հոգորց անոտ է Հայատուն մշակույթի կենտրոնին երեի բոլորը ճանաչում է մեր լոգո, որը խորհրդանշում է հատարա, բրցինա, մատիտա և կամանչա։ Շատերը չգիտեն, թե ով է ստեղծել այս լոգո։ Մենք հայտարարել ենք մեծ մրցույթ, որին մասնացեցին մոտ 20 նկարիչ, և վերջում մի հատ տղա մեր հին ընկերը մոտեցավ և բերեց մի տարբերակ, որը մեզ միանգամից ասացինք այո։ Ես մեծ պարտությամբ բեմ եմ հրավիրում ուրախությամբ Գարի Մանոյանին, ստեղծողին, որպեսզի փոխանցեմ այս վկայագիրը, շնորհակալություն։ Շնորհակալություն, Գարի ջան։ Եմ մենք պատրաստ ենք շնորհակալագիր բոլոր մասնակիցների համար։